Հանրային խորհուրդը հայտարարել է, որ պետք է հոգեորականները քաղաքական զսպվածություն պահպանեն։ Իմ համոզմամբ այդ հանրային խորհուրդը իրականում հանրային խորհուրդ չի։ Քրիստոսի առաջ եկեղեցու տրված ուխտը խախտել է սակրության ուխտը ընդհանրապես պատրվակ է։ Այս ամեն ինչ արվում է հայկական ամենամեծ լոբիստական կառույցը կանդելու համար։ Կաթողիկոսի դեմ էս արշավը ընդհանրապես մի նախադասության պատճառով է բռնազավթված Արցախ։ Իսկ ինքը ինչ լիազորություններ ունի, որ կարա 10 հոգի ունտրի, որ համակարգող խորհուրդ լինի այդ խորհուրդը։ Դա բացարձակապես պարմանական անօրինական հակասահմանադրական քայլ է ուղղված Հայաստանի ժողովրդավարության դեմ։ Ոնց օրինակ ինքը չի հավատում վերապարին, որ նա չի խախտե կուսակցության ուխտը, բայց ինչ որ մեկը գալու ասի ես ամեն օր աղոթում, ինքը հավատալու։ Ինչ որ պայմանական Ստեփա Սաֆարյան, Դանիել Իոնիսյան եւ այլ ակտիվիստներ պետք է անդադ խոսան, կարծիք հայտնեն, իսկ չգիտեմ հայ առաքելական եկեղեցու սպասավորները, եպիսկոպոսներն ու քահանաները չպետք է խոսան։ Այլևս չեն ասում թող վեհապարը դուրս գա վեհարանից, ասում են լավ մի խառնվեք քաղաքականությանը, մենք էլ ձեր գործերին չենք խառնվի, մոտարապես սա է։ Այսինքն հասկանում են, որ իրենք այլևս պարտված են։ Ընկերներ ողջույն, պլատֆորմ ոդկասթը շարունակում է իր աշխատանքը։ Այսօր շարունակելու ենք խոսել իշխանություն, եկեղեցի, բարդ հարաբերությունների մասին, եթե իհարկե կարելի է դրանք բարդ անվանել։ Վարմարության ողջույն։ Ողջույն։ Թեման չի ավարտվում։ Իսկ սկզբանե ասել ենք, որ չի էլ ավարտվելու, որովհետև այս թեման վերջ չունի, հատկապես որ տարբեր կողմերից, մասնավորապես իշխանության կողմից անդադ սրվում է, եւ բանը բանից անցել է, արդեն իսկ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ կաթողիկոսի հեռացման, Գարեգին II-ի հեռացման հայտարարություն արել եւ անդադ թեման պարարտացնում է, թեման ջրում է եւ նահանջի տեղ այդտեղ ոնց որ թե չի թողնում։ Դուք ինչ կասեք։ Մենք ուրեմն քննարկում էինք, որ այլ թեմաների անդրադառնանք, բայց թեման քանի որ եռում է եւ մենք կարող ենք ասել, որ 3 առաջ օրը արդեն եղավ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը, 3 եղավ հանրային խորհրդի հայտարարությունը, հանրային խորհրդի հայտարարությունը կարող շատ լայն չտարածվի, Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը լայն տարածում էր գտել, ասեմ, որ հանրային խորհուրդը հայտարարել է, որ պետք է հոգեորականները զսպվածություն, քաղաքական զսպվածություն պահպանեն, այսինքն երկար ժամանակ այդ դոպինգը գնում է, որ այդ էքսպերտային շրջանակներից, որ թող եկեղեցականները խելոք մնան, կոպիտ ասած, սուս մնան գնան իրենց գործերին նայեն։ Դե մենք է կոչ կանենք, որ Նիկոլ Փաշինյանն էլ, պետությունն էլ, գործադիր իշխանությունն էլ չմիջամտի եկեղեցու գործերին, այնպես ինչպես գրված է սահմանադրությամբ։ Այսինքն հարցում եմ, ասեք, խնդրեմ աս։ Այսինքն իրենք սահմանադրությունը մեկնաբանում են հետևյալ կերպ, որ եկեղեցուն պետությունը անջատ են, պետությունը չի կարող միջամտել եկեղեցու գործերին, բայց դե եկեղեցին է քաղաքականությամբ զբաղվում, ուզում են հավասարության նշան դնել կրոնական կազմակերպության, տվյալ պարագայում առաքելական Սուրբ եկեղեցու, որպես գրանցված կազմակերպություն եւ պետական իշխանության, պետության միջև, որը սխալ է սահմանադրական իրավունքի համատեքստում, որովհետև ինձ այդ հարցը տվել են, ուզում ասել իրավաբանորեն ինչ եմ ուզում ասել, որ եկեղեցին սահմանադրական մարմին չէ, եկեղեցին սահմանադրական մարմին չէ, այլ ՀՀ սահմանադրության մեջ եկեղեցու, հայրաքելական Սուրբ եկեղեցու առանցքային դերն է արձանագրված պատմական համատեքստում, բայց հայրաքելական Սուրբ եկեղեցին սահմանադրական մարմին չէ, դե ինքը կարող է անել այն ամենը եւ հոգեորականները, ինչը օրենքով արգելված չէ։ Քանի որ վարչապետն ու գործադիր իշխանությունը սահմանադրական են, իրենք չեն կարող անել այն, ինչի համար լիազորված չեն։ Այսինքն իրանք սովորական կյանքով չեն ապրում։ Իրենք չեն կարող որպես քաղաքացի ուզում են իմանամ կաթողիկոսը ինչ է անում։ Չես կարող դու ուզենալ իմանալ որպես քաղաքացի, որովհետեւ դու վարչապետ ես։ Դու ինչ խոսում ես, ինչ գրում ես, ինչ ասում ես, դու որպես վարչապետ ես ասում։ Չի լինի այդպես, որ ինքը այնտեղ մեկնաբանություններ դասես, որ ինքը որպես հավատավոր զավակ է այդ հարցը բարձրացնում, բան Ժորժան Թարագ է, էլի հավատավոր զավակ, նորա հիշ է որ հավատավոր զավակ է։ Այդ չի հարցը։ Լավ, խնդրեմ ասել։ Ինչ թվում է պետք է իրերը իրենց անուններով կոչել, որտեղ տալիս ենք ինչ որ ինստիտուտների անուններ, հանրային խորհուրդ։ Հիմա հայկական ներքին հարաբերությունից անտեղյակ մեկը չգիտեմ, օրինակ Ֆրանսիայից ինչ-որ մատ փորձագետ կարող է մտածի, որ հա, հանրային խորհուրդ, ինչ-որ մատ անկախ ինստիտուտ, այսպեսի հայտարարություն է տարածել, բայց գովել է։ Հիմա հասկանանք ինչ է այդ հանրային խորհուրդը։ Իմ համոզմամբ այդ հանրային խորհուրդը իրականում հանրային խորհուրդ չի։ Ինքը կազմված է
կոնկրետ գաղափարական, քաղաքական հայացքներ ունեցող մարդկանցից, որոնց կարելի է վստահաբար անվանել պրոիշխանական, պրոփաշինյանական։ Եվ այդ հանրային խորհուրդը իսկապես հանրային խորհուրդ է, եւ այստեղ կարող ենք ենթադրել, որ հանրային խորհրդի միջոցով ոնց որ Նիկոլ Փաշինյանն է մեսիջ ուղարկում Էշմիածին, այդ հայտարարության մեջ կա, չէ՞, ասում է, թող եկեղեցականները, հոգևորականները, կաթողիկոսը ամփոփվեն Էշմիածնում, ինչպես դուք ասացիք, եթերից առաջ Էշմիածնի պատերի տակ, չխոսան, ծպտուն չհանեն, պատերից ներս մնան, դուրս չգան, ու բանը մենք էլ նահանջ կանենք եւ չենք շարունակի այս ամոթալի գործընթացը, ոնց որ թե այդ տպավորությունն է ստեղծվում, բայց մեծ հաշվով այդ որտեղ է գրված, որ պետքա եկեղեցականները զսպվածություն պահպանեն, չխոսան, ծպտուն չանեն, իսկ ինչ որ պայմանական Ստեփա Սաֆարյան, Դանիել Իոնիսյան եւ այլ ակտիվիստներ պետքա անդադ խոսան, կարծիք հայտնեն, իսկ չգիտեմ, հայ առաքելական եկեղեցու սպասավորները, եպիսկոպոսներն ու քահանաները չպետքա խոսան։ Որևէ տեղ չկա նման բան գրված, բայց ուզում եմ նաև արձանագրենք, որ հանրային խորհրդի այս հայտարարությունը որպես Նիկոլ Փաշինյանի մեսիջ, այն յետքայլ է Փաշինյանի վերցրած հարվածային process-ից, ինչու, որովհետև այլևս չեն ասում թող վեհապարը դուրս գա վեհարանից, ասում են լավ մի խառնվեք քաղաքականությանը, մենք էլ ձեր գործերին չենք խառնվի, մոտարապես սա է, այսինքն հասկանում են, որ իրենք այլևս պարտված են իշխանություն եկեղեցի այս պատերազմում, որտեղ անհնար է, ասենք, քաղաքական իշխանություն անհնար է, որ ինքը վերցնի եւ վեհապար փոխի։ Չի կարող նման բան տեղի ունենալ, եւ այս իմաստով ես արձանագրում եմ, որ սկսում են մեղմացումներ գնալ։ Այն որ դե մենք կաթողիկոսի տեխնացու չունենք, ախպեր չունեք կաթողիկոսի տեխնացու, եղածին ուզում եք հանեք, ճիշտ է, հա։ Այսինքն ուզում եք էլի մի ինստիտուտ քանդեք, տեղը որևէ բան չսարքեք։ Ճիշտ եմ հասկանում, թե ավելի բարոյական ու անկեղծ կլինի, որ ասենք մենք ունենք կաթողիկոսի տեխնացու, եւ մեր տեխնացուն ասենք, չգիտեմ, Դանիել Իոնիսյանն է։ Ու ասեին, օրինակ։ Բայց չեն ասում մենք չունենք կաթողիկոսի տեխնացու, բայց այս մեկն էլ լավը չի, պետք է ինքը դուրս գա։ Ուխտը խախտել է։ Անդադ գրում են Facebook-ում ինձ։ Ախր պարոն Մարուկյան, ո՞նց եք դուք պաշտպանում։ Իրանք չեն հասկանում, որ մենք ինստիտուտն ենք պաշտպանում, մենք չենք մտնել անձերի դաշտ, ո՞նց եք դուք պաշտպանում, չէ՞ որ նա Քրիստոսի առաջ եկեղեցու տրված ուխտը խախտել է եւ այլն եւ այլն։ Ասում Ժորժ ջան, A. Ինչ գիտեք որ ուխտը խախտել է։ B. Ով է ասել ձեզ որ ուխտը խախտել է։ G. Այդ ուխտը կարող եք բացատրել ինչի մասին է։ Դուք այդ ուխտի ժամանակը տեղ եք եղել, ինչ գիտեք, այդ ինչ ուխտ է։ Դուք ինչ կապ ունեք դրա հետ։ Եվ ուզում եմ մի հատ ուրիշ հարցեր անդրադառնալ, էլի կարծես ես սա մասին բան չես ասելու։ Ես մատ մի բան արագ ասեմ։ Գարգին երկրորդը նրա ուխտը եւ Աստված եւ եկեղեցի։ Այս հարաբերությունների ոլորտ մենք չենք կարող մտնել եւ իրավունք չունենք։ Այս առումով մենք չենք արտահայտվում եւ չենք միջամտում Գարգին երկրորդի եւ Աստծո եւ եկեղեցու փոխհարաբերություններին։ Դա իրանց գործն է։ Գարգին երկրորդը պատասխանատու է եկեղեցու ներքին համայնքի եւ Աստծո առաջ։ Դա մեր աշխարհիկներիս գործը չի, մենք իրավունք չունենք գտնել այս մտցնենք դրա մեջ, որովհետև եկեղեցին ունի ներքին կանոնադրությունը, այդ կանոնադրությունը գալիս է անհիշելի ժամանակներից։ Սահակ Պարթևից, Հովան Օզնեցուց, Մխիթար Գոշից, մենք այդ եկեղեցու ներքին հարաբերությունների մեջ չպետք է մտնենք եւ իսկապես ես հաստատում եմ, որ մենք չմտնելով այդ հարաբերությունների դաշտ, գործ ունենք նաեւ Գարգին երկրորդ կաթողիկոսի հետ, մենք պաշտպանում ենք եկեղեցին, պաշտպանում ենք ինստիտուտը, այս ֆոտոզգությունից, որովհետև ակնհայտ է, ես դրա մասին գրել էի, որ կուսակրոնության ուխտը ընդհանրապես պատրվակ է եւ Նիկոլ Փաշինյանը փորձում է իր համար վերահսկելի, իրեն ենթակա կառույց ստեղծել, այսինքն քրիստոնեության գծով հիմա տեղակալ է ուզում կաթողիկոսի մարմնավորմամբ, ինչպիսին օրինակ, չգիտեմ, նախագահ Վահագն Խաչատրյանն է, կամ հանրային խորհրդի պես մի հատ, կամ հանրային խորհրդի պես ինչ-որ մատ կառույց է ուզում ստեղծի, որ հլու հնազանդ, ինչ-որ կամակատար կարգավիճակով լրիվ ու շեյր անեն Նիկոլ Փաշինյանի սաղմոսները, որ իրանք ամեն օր հրապարակում է իր Facebook-յան պատին։ Նորից եմ ասում, ժողովուրդ ջան, հասկացեք, Գարգին երկրորդը հրեշտակ չի, բայց այդ կուսակրության ուխտը ընդհանրապես պատրվակ է,
ու չգիտես ինչի այդ պատրվակը համընկնում է Ադրբեջանից եկող ռազմատենչ հայտարարությունների հետ, որովհետև հիմա Փաշազադեն չի դադարում, նորից շարունակում է եւ դա սինխրոն Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների հետ եւ այստեղ մենք ունենք ողջամիտ կասկած, որ այս ամեն ինչը շատ համակարգված է ու զուգահեռ ընթանում է, այսինքն եկեղեցու վրա եւ ներսից հարցակում եւ դրսից։ Այ վարչապետի վերջին հայտարարություններից մեկում արձագանք կար, կարծում եմ նաեւ ուղղված մեզ ու բոլոր այն մարդկանց, ովքեր կապում են Ադրբեջանից եկող հայտարարությունների հետ, որ ոմանք սա կապում են, բայց չէ որ բան։ Այստեղ շատ կարեւոր է, գիտես ինչը, որ լավ եղբայր, ոնց չկապենք, եթե հստակ համընկնումները մենք տեսնում։ Ախր մենակ այդ դեպքում չեն համընկնումները, սահմանադրության դեպքում են համընկնումները։ Որ մեր ներքին գործն է սահմանադրությունը։ Կաթողիկոսի կուսակցության հարցը մեր ներքին գործն է։ Հա ինչ անենք որ Փաշազադեի հայտարարությունը համընկավ այդ օրերի հետ։ Արցախի հարցում կային համընկնումներ, սահմանադրության հարցում կան համընկնումներ, բոլոր դեպքերում ոմանք կարծում են։ Եվ ուզում եմ իրական եւ պատմական Հայաստանի դեպքում կային համընկնումներ, չգիտես ինչու Նիկոլ Փաշինյանը սկսել է օգտագործել Ադրբեջանի նախագահի բառամտերքը, խոսելով իրական Հայաստանի մասին։ Դու գրել ես կարծես, որ Ադրբեջանի Թուրքիայի նարատիվները Հայաստանում դառնում են գերակա, եւ զարմանք էր արտահայտել, որ վերջին հաշվով լավ է փորձագիտա առաջադեմա արևմտա մետա, չգիտեմ ինչ է խումբը չնկատելու է տալի դա չկա, դա Ջորջ չնկատելու է տալի, այդ վերցնում է եւ տանում է եթերներ եւ բազմապատման էֆեկտով տանում է առաջ։ Հասկանում ես նաեւ ես նայում եմ ինչ են բանում, ասում են լավ։ Պետությունը, այս հարցին ուզում եմ մանրամասն անդրադառնալ, չտես մի քիչ թեմային կանոնն, բայց նույն թեմայի մեջ է։ Ասում են պետությունը հայտարարել է, որ քանի դեռ Լուկաշենկոն Բելարուսի նախագահն է, Հայաստանից որևէ պաշտոնական այս չպետք է լինի։ Բելարուս Բայց վեհապար հայրապետը վերակացել գնացել Բելարուս։ Եկեղեցու բացման, օծման, օրնության բանին։ Չէր կարա չգնրխիա գնացել, թքած ունի պետության վրա։ Ուզում եմ այդ հարցը բացենք էլի կարպիսն այ։ Բելարուսում եկեղեցիա բացվում, վեհապարը գնում է այդ միջոցառմանը, պետք է ունենք հայեր, ունենք հավատավորներ, ունենք համայնք, ունենք եկեղեցի։ Եվ հանդիպումը բնականաբար ամենաբարձր մակարդակով ընդունում են վեհապարին, օծում բանման։ Ու ասում է, չէ, բայց Չէ որ ասում եմ, ես նայում եմ եթերներ, ասում եմ, չէ որ Բելարուսը օգնել է Ադրբեջանին օգնել է Բելարուսը, որ պատերազմում մեզ հաղթել են։ Բա տենց ոնց կլինի ասում եմ, մենք բոյկոտել ենք բան։ Նախ դուք Բելարուսը չեք ուզում բոյկոտեք, դուք ուզում եք Ռուսաստանը բոյկոտեք, ուղղակի այդքան թափ չունեք որ ասեք, գցել եք Բելարուսի վրա, այս մեկ։ Երկրորդը Բելարուսի նախագահ մի անգամ ենք խոսացել։ Մինչև Նիկոլ Փաշինյանը Շուշին եւ բոլոր Արցախի տարածքները չի ճանաչել Ադրբեջանի մաս, ոդկ չի դրել Բելարուս, հանուն արդարության էլի։ Եվ երրորդ Բելարուսի նախագահի այդ հայտարարությունները կա չէ որ եկել է ասել Սերժ Սարգսյանին որ գնացեք այդ խաղաղության պլանի իրականացմանը $5 միլիարդ մարդը պատրաստ է ներդրումներ անել այս տարածաշրջանում, հետո ասում որ ես մի իշխանությանն էլ ասել։ Այսինքն դուք խաղաղության պլանը մերժե պետությունը տալ եք պատերազմի։ Դուք ինքներդ ձեզ բոյկոտեք, դուք ինքներդ ձեզ դատապարտեք։ Հասկանում ես, այս անհասկանալի, որտեղ ես ուզում եմ միտքը էլի, ուզում եմ հասկանամ, խի ենք նախ բոյկոտում Բելարուսը, մտա ենք քննարկում։ Հետո որ այդ բոյկոտելու ընթացքում կաթողիկոսը քիա գնացել։ Կաթողիկոսը նախ կապ չունի պետական իշխանության հետ։ Պաշտոնատար անց չի ինքը։ Այստեղ պետք է մեկը միշտ ֆիքսենք։ Նիկոլ Փաշինյանն էլ այդ վտանգավոր հայտարարություն արեց, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է մասնակից լինի կաթողիկոսի ընտրության գործին, չէ՞։ Հայ առաքելական եկեղեցին Հայաստանի Հանրապետության սեփականությունը չի։ Հայ առաքելական եկեղեցին ունիվերսալ կառույց է, որը իր մեջ է ներառում ամբողջ աշխարհում գտնվող իր թեմերը, իր կառույցները։ Այսինքն համամոլորակային նշանակություն ունի հայկական բովանդակությամբ, այսինքն ինքը թեմեր ունի Ամերիկայում, Ավստրալիայում, Մեծ Բրիտանիայում, Բելարուսում, Թուրքիայում ունի պատրիարքություն եւ այլն։ Եվ ունի ամենամեծ լոբիստական ցանցը հայության պաշտպանության, Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերը պաշտպանելու համար եւ այդպես էլ արել է։ Եվ ահա եւ դրա համար էր որ ես պնդում էի, որ այս ամեն ինչը արվում է ոչ թե կաթողիկի, իրանք գիտեն որ կաթողիկոս չեն կարող փոխեն, բայց հեղինակությունը ջարդելու, ազդեցությունը ջարդելու, փշրելու, ճնշելու, որովհետեւ Ադրբեջանը դա պահանջում է։ Այսինքն այս ամեն ինչ արվում է հայկական ամենամեծ լոբիստական կառույցը կանդելու համար։ Ոչ թե որ ինչ որ մեկը գնացել է Բելարուս, չգիտեմ, բա մենք է բոյկոտում ենք Բելարուսը եւ այլն եւ այլն։
ինքներդ ձեզ բոյկոտեք, քիչ եք դուք ձեզ բոյկոտում։ Կամ Թուրքիան է օգնել ավելի շատ Ադրբեջանին, թե Բելարուսը։ Այդ ոնց է Թուրքիայի նախագահին գնում եք հրճվանքով հանդիպում, գիրքը վերցած նկարվում, եսի Թուրքիա այցեր անում, անդադար, բայց բանա Բելարուսը բոյկոտում եք։ Այն որ դու ասում ես իրացիոնալ բան կա, հումանիզացվում է Թուրքիան մեր մեջ եւ իրացիոնալ դեհումանիզացվում է Ռուսաստանը հիմա, ասենք դեռ Բելարուսը։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից ինչ է դա կապված, որոշակի ընկալվում է մեր առաջադիմական շրջանակների մոտ, որովհետեւ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ մեծպիսի մոտեցում կար, երբ որ իշխանությունը քննադատում էր, այս ռեժիմները շահարկում էին դա։ Ինչ ասում էր, ասում էին բանը թուրքը տենում ուրախանում է։ Այո։ Ասում են բանը Սերժ Սարգսյանի իշխանությունը քննադատում էր, կողքից ռոպագանդիստները ասում են, Ադրբեջանի մա կոկտվի իրավիճակ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը վերցրել այս միֆը, որը ստեղծվել եւ ձևավորվել է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ եւ հակառակ ուղղությամբ է օգտագործում, քանի որ մեր առաջադիմական շրջանակների մոտ կա այնպիսի կարծրատիպ, որ չի կարա Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից միջամտություն լինի մեր ներքին կյանքին, այդ միջամտությունը անպայման Կրեմլից է, անպայման, չգիտեմ, միգուցե Վաշինգտոնից է, Բրյուսելից է, բայց Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից բան չկա, միջամտություն չի կարող լինել ներքին կյանքին։ Ինչ абսուրդ է, էլի, ասենք, ոնց չի կարող, 5 տարի այդ միջամտության տակ են կարող։ Հիմա իրանք չնկատելու են տալի, որ ադրբեջանական, թուրքական նարատիվները մեր միջավայրում հասել են մշակութային հեգեմոնիայի, այսինքն Թուրքիան լիակատար հումանիզացիայի է ենթարկվել։ Լավ ընկալում ունի եւ նույնիսկ մեր առաջադիմական շրջանակները միգուցե սկսել են ափսոսալ, որ եղել է ընդհանրապես ցեղասպանություն, ասում են, եթե ցեղասպանությունը չլիներ, մենք լավ էլ կապրեինք էլի։ Այդ ռուսները որ չսադրեն, այսպիսի բաներ կան, իսկ չարի, բացարձակ չարի դեհումանիզացվելը Ռուսաստանը, այսինքն չարիքի խորհրդանիշ է դարձել։ Այսինքն մեղադրանք չկա, չեն ասում թշնամի են, բան, ասենք փոխվել է թշնամու։ Այն որ դրամատիկ, ռոմանտիկ ստացվել է, մի մարդ են, ասենք, շփոթված միլիոնուկես մարդ են կոտորեի մասը։ Ես չեմ ասում, սա նաև նախկին իշխանություններն են էլի մեղավոր, որոնք այդ հակաթուրքականությունը որպես ինստիտուցիոնալ գաղափարախոսություն պղծել են էլի անդադ այդ գիլդի մուլտիկներով, չգիտեմ, այդ թուրքը տենում ուրախանում է այդ կլիշեներով եւ իրական հակաթուրքականության մասին չի գրվել, չի խոսվել կամ միգուցե գրվել է, բայց չնկատելու են տրվել, այսինքն թուրքական աշխարհից եկող սպառնալիքը մեր միջավայրում չի արժևորվել այն կողմից կամ իրացիոնալ կույր ինչ որ ատելություն է տարածվել, ապա քաղաքական այս կողմից էլ այդ պսևդո առաջադիմական շրջանակները ուղղակի դա ծաղրել են ու ինչ որ միտք չի ձևավորվել այս արանքում, այսինքն փակ շղթա է։ Ես ուզում եմ գիտես ինչ է նաև քննարկենք կարպից տես։ Հիմա ես բացում եմ Նիկոլ Փաշինյանի 3 օր առաջվա, 4 օր առաջվա գրառումը, որտեղ ասում է, որտեղ դիմա առաքելական սուբյեկտիվացու հետևորդներին որպես ձեզնից մեկը դիմում եմ ձեզ, մեզ անհրաժեշտ է գործուն քայլեր ձեռնարկել Մայաթոր Սուրբ Էջմիածնի Վեհրանը ազատելու կաթողիկոսական նոր ընտրություններ կազմակերպելու ուղղությամբ։ Այսինքն ինքը կոնկրետ մտել է միջամտել մի հատ կազմակերպության ներքին գործերին։ Այս փուլում պիտի ստեղծենք համակարգող խումբ, վերը նշված օրակարգի կազմակերպող հարցերը կարգավորելու համար։ Եվ ասում է խմբի անդամ կարող են հանդիսանալ A. Իրենց ամբողջ հոգով հավատում են մեր կենթանի Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ B. Գոնե մեկ անգամ սկզբից մինչև վերջ կարդացել են Աստվածաշունչը։ G. Վերջին 5 տարում գոնե մեկ անգամ պահել են մեծ պահքը։ D. Ամեն օր աղոթում են եւ հավատում են, որ Մարիամաթորի նորոգման օրակարգը բխում է Հայաստանից առաքելական Սուրբ Եկեղեցու շահերի ժողովրդի շահերից, բան ունդեղ ասма խումբ կձևավորվի։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ։ Համակարգող խումբ։ Ո՞ս մեզ ինձ վրա են վերցնում։ Այս համակարգող խմբով զբաղվելու հարց, այսինքն վարչապետը ոչ մի ուրիշ անելիք չունի, հայկական արտադրանքը փակվել է, չի գնում Վրաստան։ Հայաստանը, ոնց ասեմ, հայկական զինված ուժերը չեն տիրապետում մեր երկրի տարածքը։ 150,000 փախստական կա Հայաստանի տարածքում։ Մեր քաղաքացիները ադրբեջանական բանտերում խոշտանգվում են, անհայտ կորածներ ունենք։ Տնտեսությունը գնալով վատ թարանում է, հարևանների հետ հարաբերությունները վատ թարանում է։ Իսրայելը հարձակվել է Իրանի Իսլամական Հանրապետության վրա, վարչապետը զբաղված է 10 հոգանոց խումբ ձևավորելով, ինչը հակասահմանադրական խումբ է եւ պետքա քննի տենալ այդ մարդիկ ամեն օր աղոթում են թե չէ, չգիտեմ ոնց է իմանալու, օրինակ ինքը չի հավատում վերապարին, որ նա չի խախտել կուսակրոնության ուխտը, բայց ինչ որ մեկը գալու է ասի ես ամեն օր աղոթում, ինքը հավատալու է ու ասելու է պահկեմ, էդ էլ է հավատալու։ Բայց ես ուրիշ բան է, ուրիշ հարց եմ ուզում տամ, լավ, ջանդամ, թող հավատա ինքը իր հետևորդները։ Կարպից կարող է նոր աղանդավորական շարժում ստեղծվում։
Ես հորդորեմ աղանդավոր բառը չկիրառել։ Չէ, աղանդավոր հերձվածող։ Հա, լավ, հերձված շեղում, որտեղ նույն համայնքի մեջ է, ես չեմ ասում, ինքը նոր Յովայի վկաներ կազմակերպությունա գրանցում։ Ինքը ասում է, ես հայրաքելական եկեղեցու հետևորդ եմ, բայց շեղում է տալի։ Սկսում է բողոքական շարժում ընդդեմ եկեղեցու։ Կալվինն է, չի մոտավորապես տենց է սկսել։ Չէ, նոր եկեղեցի չի հիմնում հաստատ։ Նոր եկեղեցու չի հիմնում։ Չէ, ամենայն հավանականությամբ կարող լինի, որ հակաթոր կաթողիկոսություն ստեղծի։ Չգիտեմ, դա կլինի թե չէ, բայց այդպեսի փորձառություն ենք շատ ունենք, հակաթոր կաթողիկոսություններ շատ եղել է իրավիճակ, որ միաժամանակ մի քանի կաթողիկոսներ ենք ունեցել, օրինակ Աղթամարի հակաթոր կաթողիկոսությունը այլ տեղերում, այսինքն տարբեր տերություններ կամ տարբեր հայկական իշխաններ միշտ ուզեցել են ունենալ սեփական կաթողիկոսը կամ որ առնվազն կաթողիկոսը նստի իրենց տարածքում։ Իսկ ինքը ինչ լիազորություններ ունի, որ կարա 10 հոգի ունտրի, որ համակարգող խորհուրդ լինի այդ խորհուրդը։ Դա բացարձակապես պայմանական անօրինական հակասահմանադրական քայլ է ուղղված Հայաստանի ժողովրդավարության դեմ։ Որ ասես հերձվածող, ինչ նկատի ունես։ Տեսեք, որ ասում ենք աղանդավոր, դա պիտակում է։ Պիտակում է։ Եվ դրանով գայթակղությունը Որ ինքը ասում է սրբապիղծներ են, ասում մանկապիղծ, մասը աղանդավոր պիտակում է, որտեղ չի կարելի, որտեղ աղանդավորի տակ շատ մարդիկ հասկանում են հայ առաքելական եկեղեցու ոչ հետևորդ, այլ քաղաքացիների, որոնք պատկանում են այլ եկեղեցիների։ Օրինակ բողոքականներին։ Դրա համար ես առաջարկում չպիտակավորենք։ Հա, համաձայն եմ։ Այսինքն կոչվում է հերձվածող։ Ասենք հերձվածող։ Այսինքն նոր շարժումը, սա նոր հավատք է, ինչ է ինքը։ Նոր հավատք է։ Նիկոլ Փաշինյանը արդեն վաղուց է նոր քաղաքական կրոն ստեղծել։ Այ Հենրի 8-րդը որպեսի անդադ կարողանա իրականանցից բաժանվել եւ նոր կնոջ հետ ամուսնանա, վերջապես դրել քանդելա կաթոլիկ եկեղեցու իրենց ենթակայությունը եւ ստեղծել է անգլիկան եկեղեցի, ինքը դարձել է եկեղեցու գլուխը։ Աննա Բոլեյնի հետ ամուսնանալու համար։ Հենրի 8-րդի պարագայում դա բան է, կանայք պատրվակ էին։ Վաղ թե ուշ այդ լինելու էր։ Տարանջատումը լինելու էր, հաշվառելով։ Դե կաթողիկոսի կուսակրոնությունն էլ է պատրվակ։ Ես ասում եմ, դա պատրվակ է, որ փչացնի քանդի այդ համակարգը։ Հիմա մենք կարանք որևէ ձևով կարող է ստեղծել հակաթոր կաթողիկոսություն, այսինքն ունենանք Հայաստանի տարածքում երկու կաթողիկոս։ Այսինքն սա ոչ թե հերձվածող շարժում է, այլ շարժում է։ Կարող են ունենալ 3 սցենար։ Կամ կողմերը պայմանավորվում են ու նահանջում են, եկեղեցականները չեն միջամտում, քաղաքական հարցերին չեն խոսում, հարցադրույթներ չեն տալիս, Նիկոլ Փաշինյանը նահանջում է։ Սցենար 2. Նիկոլ Փաշինյանը հասնում է իր նպատակին, փոխում է կաթողիկոսին եւ կաթողիկոսը նշանակում, չգիտեմ ունակ, Վահագն Հովակիմյանին օրինակ։ Հա, Վահագն Հովակիմյանը լավ տեխնոց։ Եվ սցենար 3 ստեղծում է նոր կաթողիկոսություն, հակաթոր կաթողիկոսություն, հաշվի առնելով, որ եկեղեցում էլ կան Գարեգին երկուսին քննադատող հոգևորականներ կան, չէ՞։ Այո։ Այսինքն եկեղեցին քանի որ մեծ կառույց է, այնտեղ միանշանակ մի կարծիք չի։ Եվ հիմա դուք էլ կանխատեսում եք, որ կարող է նոր կրոնական հոսանք ստեղծել։ Դե որտեղ ասում եմ, ես 10 հոգանոց խումբ ասում եմ, կքննեմ այդ մարդկանց, ինքը քննելու է նրանց հոգիները, ու ասում եմ, հոգու աչքերով պետք է նայել։ Ես նման բառամթերք տեսել եմ այլ կրոնական շարժումների մոտ։ Ես հայ առաքելական եկեղեցու մոտ, կարծես անկեղծ եմ ասում։ Մի րոպե ասեմ։ Խնդրում եմ կարճ գրել հակամակարգող խմբի ձեռում տեղի կունենա աշխատանքային կարգով մինչև խումբը մեր այս գործունեության ընթացքում գայթակղության բազմաթիվ խոսքեր են հնչելու։ Մեզ մեղադրելու են ամենատարբեր մեղքերում։ Այդ ամենին նայեք ձեր հոգու աչքերով։ Ձեր հոգու աչքերով նայեք։ Ես նման խոսույթ տեսել եմ օրինակ տարբեր կրոնական կազմակերպությունների մոտ, բայց ոչ հայ առաքելական եկեղեցու հետևորդների մոտ։ Դրա համար եմ ասում, ինչ որ նոր շարժ։ Դեռևս ի սկզբանե 2018 թվականից հոգու աչքերով նայելու այն որ մեկին ասելու դու պահ չես պահել, դու չես պահել պահ ու Դեռևս 2018 թվականից, երբ որ իր կրոնական հայացքները ինքը սկսեց ավելի հաճախ հանրայնացնել, իր բառամթերքը էականորեն տարբերվում էր հայ առաքելական եկեղեցու բառամթերքից եւ ավելի շատ ինքը բողոքական եկեղեցիների գծի մեջ է այդ սաղմոսների նկատմամբ։ Այսինքն հայ առաքելական եկեղեցու խոսույթ չի սա։ Չէ, ի սկզբանե դեռևս 2018 թվականից ակնհայտ հեղափոխության շարժման պես հետո որ դու հարց բարձրացնես, որ եթե այդքանը գիտեիր Օրինակ եթե դու կարող ես հոգու աչքերով նայել, չէի տեսնում որ Դավիթ Սանասարյանը արդար է, այդ մարդուն 6.5 տարին չէիք դատում։ Դե իրար հետ շարժում եք, չի արել։ Չէ, բայց ասենք, ուզում ասենք մենք էս կամած խելագարվելու ենք։ Բայց արի մի հատ ուրիշ բան եմ ուզում ասեմ, շատ ավելի։ Այսինքն ինքնին տենց ունակություններ է վերագրում, որ ինքը կարող հոգու աչքերով մարդկանց դիտարկել։ Գրել է, ասում է հոգու աչքերով պետք է նայենք այս հարցերին, այսինքն ոնց է ինքը իմանալու, որ այդ մարդը բանը ամեն օր աղոթում է։
Գիտեք, չէ, սա ավտորիտար ռեժիմներին բնորոշ բառամթերք կա նաև կրոնականությունը դնենք նկում, որովհետև ավտորիտարները կարող են լինել նաև մորալանտ կրոնական եւ այլն, որովհետև հիմա ավտորիտար առաջնորդը ինչ անում, որպեսզի հիմնավորի իր միահայծան իշխանությունը, ինքն իրան վերագրում է լայն ժողովրդական զանգվածների միջավայրում ինչ որ ունակություններ տեսնելու, բացառիկ ունակություններ, ինչ որ ինտուիտիվ ինքը զգում է, հասկանում է, կարող է կանխատեսի։ Օրինակ ինքն ասում է, ես արդեն տեսնում եմ, որ մեր պետության հարատևությունը ապահովված է։ Բնական է։ Այս ձևի շանս մենք չենք ունեցել։ Հոգու աչքերով տեսնում է, որ ինտուիտիվ որ բան է։ Այսինքն հա, այդ ավտորիտար ռեժիմները իրանք իրենց ավտորիտար առաջնորդները իրանք իրենց այդպես ինչ-որ իմաստուն հատկություններ են բնորոշում։ Տարածված բան է, դա բազմիցս տեսել ենք եւ Ստալինի եւ Քադաֆի եւ չգիտեմ Սադամ Հուսեյնի պարագայում իրանք էլ էին կարծում, որ իրանք այդպես ինչ-որ օժտված են հատկություններով, զգում են ժողովրդական ոգին կամ չգիտեմ երկնքից ինչ-որ մեսեջներ են ստանում, ճշմարիտ որոշումներ են անում, կարողանում են կանխատեսել, իմաստուն են ինտուիտիվ զգում են իրավիճակը մի խոսքով էս ամեն ինչը հիմա Նիկոլ Փաշինյանը այդ իր հոգու աչքերով ըստ էության ընտրելու է 10 հոգու 10 հոգեր խորհուրդը նայ ուզում եմ որպես նախկինում իրավապաշտպանությամբ զբաղվող մարդ անդրադառնանք իրավապաշտպան սեկտորին Հայաստանի Հանրապետության եւ անդրադառնանք հետեւյալ համատեքստում Հայրաքելական Սուրբ Եկեղեցին արտադրության նախարարությունում գրանցված կրոնական կազմակերպությունը ոնց որ բոլոր կրոնական կազմակերպություններն են գրանցված Հայաստանի Հանրապետությունում։ Դա կլինեն Հիսուս Քրիստոսի վերջին օրերի սրբերի եկեղեցին, մորմոնների եկեղեցին, դա կլինի որևէ այլ շարժում, կյանքի խոսքը, էական չի, բոլորը գրանցված են արտադրության նախարարությունում։ Պատկերացնենք Նիկոլ Փաշինյանը ոչ թե հայրաքելական եկեղեցու հետևորդ է, այլ վերջին օրերի սրբերի եկեղեցու մորմոն, այսինքն մորմոնը, պատկերացնենք, ու ինքը մի օր հելնում է, ու ասում է, մենք պետք է այս Հայաստանի այս տեղի ես եկեղեցում ինչ որ անարդարություն եղել ներսում, պետք է այդ հարցով զբաղվենք, գնանք լտենանք այդ ինչ են դրանք անեմտե բան, գնանք փոխենք, որտեվ ես այդ եկեղեցու հետևորդ եմ, գրանցված, ես ուզում եմ այնտեղ գնանք այդ բանը փոխենք։ Ես քեզ վստահեցնում եմ, բոլոր իրավապաշտպան կառույցները Հայաստանի Հանրապետության կամ պատասխանենք Եհովայի վկայա, կապ չունի որևէ գրանցված կրոնական կազմակերպության հետևորդ եմ ասում։ Ոնց որ հայրաքելական եկեղեցին է։ Բոլորը կդատապարտեին իր գործողությունները, որ ինքը միջամտում է կրոնական կազմակերպության ներքին կանոնադրական հարցերի process-ներին, որտեղ հայրաքելական եկեղեցին որ գրանցվել է արտադրության նախարարությունում, կանոնադրություն է մուտքագրել։ Ասում ես երկրի վարչապետը մտել այդ կանոնադրության մեջ ու բզբզում է, ասում է, ասենց չի ինձ բան։ Եթե ինքը հայտարարել դե իսկից ինչ անում, ինքը հրճակում է իրան հայրաքելական եկեղեցու հետևորդ, ասում է, ես որպես հետևորդ եմ սա ասում։ Պատկերացնենք հայրաքելականի հետևորդ չի, կյանքի խոսքի է կամ Եհովայի վկայա կամ ասենք վերջին օրերի սրբերի եկեղեցի է։ Բոլորի նկատմամբ բնականաբար մենք բան չունենք, հա։ Բոլորը կդատապարտեին ունի միջամտումա կրոնական կազմակերպության գործունեությանը։ Բայց ինչա թե դա տեղի ունենում հայրաքելական եկեղեցու հետ, ինչա թե դա նաև միաժամանակ հարձակման տակ է հայրաքելական եկեղեցին։ Ալաշուքյուր Փաշազադեի կողմից, Ալիևյան ռեժիմի կողմից որևէ իրավապաշտպան կառույց չի դատապարտել վարչապետ Նիկոլ Փաշինյանի այս քայլերը։ Դե գիտեք Փաշինյանը հայմատությունը դու պատկերացրեցի, չէ՞, իրավաբանորեն եմ ասում, 4 փաստերով։ Եհովայի վկայի մատի ծառունգա այդ հարցը մինչև, չգիտեմ, Հագայդատարան կարող հասնի։ Ախր հասկանում ես ինչն է բանը, որ ինչ որ տպավորություն կա, որ դե հայրաքելական եկեղեցին, հա բա ոնց սաղ ասեք կարան գնանք խառնվենք իրանց գործերին բան։ Ոնց հայրաքելական եկեղեցու պաշտպանության համար գրանտներ չեն բաժանում, ասենք տեղից։ Հայրաքելական եկեղեցու պաշտպանելու համար գրանտներ չեն բաժանում, բայց մորմոնների թեմայով եւ այլ վկաներով ժամանակին շատ լավ բան է, եւ այլ վկաների թեմաներով շատ լավ գրանտներ են։ Այդ դրա համար է որ չեն ձայն չեն։ Դա հասկանանք։ Սա ուժը ամենազորեղն է։ Փող չկա մեջ։ Նիկոլ Փաշինյանի հիստերիայի պատճառը ընդհանրապես ո՞րն է։ Ինքը գնում է Ադրբեջանի, Թուրքիայի հետ լրիվ ուրիշ բաներ է պայմանավորում, լրիվ ուրիշ հռետորաբանությամբ է խոսում, ձգտում է որ իր հռետորաբանությունը դառնա Հայաստանի Հանրապետությունում դոմինանտ, բայց կա մի կառույց հայրաքելական եկեղեցին, որը ոչ միայն չի կիսում այդ կառույցը, այլ նաև գնում է լրիվ հակառակ բաներ է խոսում։ Խոսում է բռնազավթված Արցախի մասին, խոսում է հայաթափման մասին եւ իր հսկայական ռեսուրսով այդ ամեն ինչը տարածում է ոչ միայն երկրի ներսում, այլ այն միջազգային հեղինակավոր հարթակներում։ Եվ կաթողիկոսի դեմ էս արշավը ընդհանրապես մի նախադասության պատճառով է։
մի բառակապակցության պատճառով է բռնազավթված Արցախ։ Եթե այդ բառը չկիրառեր, Նիկոլ Փաշինյանը ոչինչ չէր ձեռնարկի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ուզում է մի ստեղծի մի եկեղեցի, որը շեր կանի իր բառամթերքը, իր աշխարհայացքը անդադ կխոսա, իրական Հայաստանի, այսինքն եկեղեցին որ գնա օրհնի խաղաղության խաչմերուկը, եկեղեցին գնա խունկ ծխի Հայաստան, Ադրբեջան դեմարկացված սահմանի հետ պատերի մոտ, այն պատի որ ճաքել է մի քիչ, հա, այդ պատը գնան օրհնեն, չինեմ այդպիսի եկեղեցի է ուզում, ինչը հակասահմանադրական է, նորից եմ ասում, ինքը որևէ լիազորություն չունի այսպիսի քայլեր ձեռնարկելու եւ ես ամենապատասխանատվության ասում եմ նույնիսկ եթե այլ հանցանքներ չունի նա գործած, բայց սրա համար նա կարող է կանգնել դատարանի առաջ ու պատասխանատվության ենթարկվել, որովհետեւ սա ոչ այլ ինչ է, եթե ոչ սահմանադրական կարգի տապալում։ Համաձայն չեք։ Համաձայն եմ։ Այստեղ նայ, մի հատ նրբություն կա, կարծես, որ սահմանադրական կարգի տապալումը կարող է մի քիչ շատ ենք բանանում, այդպես չասենք գույները խտացնում ենք, ինչի որովհետեւ սահմանադրական իր լիազորությունները սահմանազանցում են իրականացնում, որովհետև սահմանադրական կարգի համատեքստում հայրաքելական եկեղեցին իմ պատկերացմամբ, ես էլ եմ ասում, սահմանադրական մարմին չի, որ Նիկոլ Փաշինյանը դա տապալի, կարգը տապալվի, էլի։ Բայց սահմանադրությունը նախատեսում է, չէ՞, հոգևորի եւ աշխարհիկի տարանջատում։ Այսինքն ինչ անում Նիկոլ Փաշինյանը, ինքը միջամտում է, իր լիազորությունների սահմանը անցնում է, պաշտոնեական, որը քրեորեն հետապնդելի հարկ է։ Տապալում էլի։ Մի քանի հատ քրեական հոդված կարող է լինել, նայ, մեկը որ իր լիազորությունների սահմանը անցնում է, եւ մյուսը որ մարդու անձնական կյանքի վերաբերյալ տեղեկություններ է հավաքել, մշակել եւ դա հրապարակայնացրել։ Դա ամբողջությամբ քրեորեն հետապնդելի արարք է Հայաստանի Հանրապետությունում եւ երկու հոդվածով էլ հանգիստ կարա ինքը դատվի։ Որտեւ ինքը արդեն վերջնականապես ասել է, որ այս ինչ է, այս ինչից երեխա ունի։ Ну, անունները չի ասել, բայց ասում է ունի, զավակ ունի։ Եթե ասում է տենց չի թող ինձ դատի տան, ես ապացուցեմ։ Ես ինչի եմ օգտագործում տապալում։ Չէ, դու կարաս օգտագործես, ես իրավաբանորեն եմ ասում, էլի։ Ինչի համար եմ օգտագործում, հիմա բացատրեմ։ Որտեվ հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունների տարանջատման սկզբունքը ամենակարևոր փիլիսոփայական հասկացություններից մեկն է։ Ժամանակակից պետությունների հիմքում ընկած խոսքը քրիստոնեական միջավայրի երկրների մասին է, մուսուլմանական երկրների մասին չի, այսինքն եվրոպական երկրների մասին է, եւ եվրոպական մշակույթ ունեցող երկրների մասին է խոսքը, այսինքն սա ամենակարևոր հարցն է եղել, դեռ Հոբսի ժամանակներից 17-րդ դարից սկսած հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունների տարանջատման սկզբունքը եւ այդ ժամանակակից եվրոպական երկրները ժողովրդավարական ծնվել, ձևավորվել եւ սաղմնավորվել են հենց այս սկզբունքից։ Եվ դրա մասին էլ է գրել, էլի, մեր այս հիմիկվա այս Եվրոպա մետները, արևմտամետները, որոնք իրականում ստալինիստ են։ Իբր մեզ Եվրոպային տանում չեն հասկանում, որ ժամանակակից Եվրոպայի հիմքը հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունների տարանջատման սկզբունքն է, ինչը Հայաստանում ամենաբռնի մեթոդաբանությամբ խախտվում է։ Դե հիմա կարող են ասել, գանք մեդալյոնի մյուս կողմ, ասում են, դե բայց առաջինը եկեղեցին է, միջամտել քաղաքական։ Իրանք ուզում են հավասարության նշան դնեն եկեղեցու, այսինքն իբր թե եկեղեցին է պետություն։ Իրանք ուզում են հավասարության նշան դնել եկեղեցու եւ պետության միջեւ, ինչը սխալ է, որտեղ եկեղեցին չունի պետական իշխանության որևէ ատրիբուտ, որևէ սահմանադրական լիազորություն եւ հետեւաբար չի կարելի նման ձև ասել։ Սահմանադրական կարգի տապալման մասին ես ինչ կարելի է ձևակերպել, որ կարա հանգի դրան, լավ ասենց ասեմ։ Տես, ինքը արդեն ասել է, որ ես չունեմ կաթողիկոսի տեխնացու, չէ՞։ Մենք չենք բացառում, որ մի առավոտ մենք կտեսնենք, որ ինքը գրի, որ քանի որ մինչ այս պահը չի գտնվել կաթողիկոսի տեխնացու, ես ինձ վրա կվերցնեմ այդ պարտականությունը, այդ պահին արդեն կարանք ասել։ Սահմանադրության մեջ ֆիքսված է, որ մենք աշխարհիկ պետություն ենք։ Այո, ֆիքսված է, որ մենք ժողովրդավարական պետություն ենք, ֆիքսված է, որ իրավական պետություն ենք։ Հիմա կաթողիկոսի նկատմամբ այն ինչ որ կատարվում է, այս 3 բաների մեջ տեղավորվում են։ Փաստորեն մենք աշխարհիկ չենք, որտեղ Նիկոլ Փաշինյանը օքու աշկերով ինքն իրան դիտում է երկնային հատկություններ է վերագրում։ Այդտեղ մնացել է այդ վերջի կոմպոնենտը, որ ինքը ասի տեխնացուն ես եմ։ Այսինքն մնացել է որ անի։ Հա, մնացել է որ անի, որովհետև ինքը լիազորությունների սահմանն անցել է, բայց օրինակ մենք հաղորդման սկզբում խոսեցինք հանրային խորհրդի հայտարարությունից։ Հանրային խորհրդի հայտարարությունը դա օդից չի ծնվել, այսինքն այդ հայտարարությունը այն մասին է, որ դե լավ դուք գնացեք ձեր գործերին նայեք, մենք դենց Փաշինյանը սկսում է հետ գնալ։ Կանկելի սահմանադրությանը։ Սահմանադրության մեջ ֆիքսված է եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու կարևոր պատմական առաքելությունը։ Այո, ազգային։ Այո։ Հիմա այդ ամեն ինչ ինչի համար է։
ասվում։ Հիմա եթե դա ամենը վերագրված է համանդրության մեջ եկեղեցուն ու մի բանը պակաս։ Հիմա ո՞նց եք պատկերացնում, որ Արցախի, Շուշի եւ Հադրութի կորստից, պատերազմում պարտությունից, Արցախի հայաթափումից հետո եկեղեցին ոչինչ չասեր։ Այդ պետք է հանրային խորհրդի հետ անդամներին, ովքեր որ գնացել են հայտարարություն։ Ես հասկանում եմ, որ կան մարդիկ, որ իրենց ռետինե խողովակի տեղ դրած շարունակել են ապրել, նաև կառույցներ, շարունակել են ապրել այնպես, որ կարծես Արցախը երբեք գոյություն չի ունեցել, բայց հայ առաքելական եկեղեցին եւ հայ առաքելական եկեղեցում չէր կարող կյանքը շարունակել, իբրև թե Արցախ երբեք չի եղել, իբրև թե մենք պատերազմում չենք պարտվել եւ 150,000 մարդիկ չեն բռնագաղթել այնտեղից ադրբեջանական ավտոմատների ուղղությամբ։ Եթե հայ առաքելական եկեղեցին ստեղ ծպտուն չաներ, ինքը էլ հայ առաքելական չէր լինի, կդադարեր հայ առաքելական, լիներ կդադարել դիտարկվել որպես ազգային եկեղեցի։ Գիտես կարպես դեռ նաև ինչ նոր անկեղծություն չունեն, որ ասեն լռեք մի խոսեք այդ թեմաներից։ Այսինքն այ անկեղծություն չունեն, որ ասեն մի խոսեք այդ թեմաներից, մեզ դուր չի գալիս։ Ասում են կուսակրոնության ուխտը խախտելը։ Ու ասենք ինչքան կարկալուց արած հոգեորական կա, այտենց բոլորը այտենց մտել են եթեր ու բոլորը խոսում են, որ հա բան, հա ես երեխա ունեմ, հա այդ մեկն է ունի, հա նա էլ ունի բան, ես շատ ուրախ եմ եւ ոչ միայն այս առիթով, ես դեմոգրաֆիայի դեմ այս պայքար ուզում հասկանում։ Ես շատ ուրախ եմ եւ ոչ միայն այս առիթով, որ հայ առաքելական եկեղեցին ակտիվացել է, որ հայ առաքելական եկեղեցին նրա սպասավորները տարբեր առիթներով ունեն քաղաքական կարծիք։ Իմ համոզմամբ եկեղեցիները չեն կարող ունենալ ապաքաղաքական, բառի ամենալայն եւ փիլիսոփայական իմաստով, խոսքը չի որ գնան միտինգ անեն, փողոց փակեն, քաղաքականությունը մենակ այդ չի, առաջին մտածողության, փիլիսոփայական տեսանկյունից եմ ասում, այո, իրանք պետք է ունենան սոցիալական, քաղաքական եւ քաղաքացիական դիրքավորում։ Եվ ինչպես փիլիսոփա Աշոտ Ոսկանյանն ասում, իրական քաղաքասրակությունը այս պայդրությամբ եկեղեցին է եւ դա շատ նորմալ է։ Իրապես ես քեզ ասեմ, որ ես որպես նախկին քաղաքասրակության ներկայացուցիչ sense ասեմ, որպես սեկտորում աշխատած մարդ, որպես իրավապաշտպանությունով զբաղված մարդ, բոլոր կրոնական կազմակերպությունները եւ առաջին հերթին հայ առաքելական սուրբ եկեղեցին որպես ամենամեծը, հա, մեր քաղաքացիական հասարակության մասն են կազմում, որտեղ նրանք նույնպես ոչ առևտրային, ոչ շահույթ հետապնդող, իրենց անդամների հոգևոր եւ այլ ոչ նյութական արժեքները բավարարող եւ դրանք լոբինգ անող առաջ մղող ինստիտուտներ եւ կառույցներ։ Ես վուլգարացնեմ թեման, օրինակ, ինչ է անում Հայաստանի այս տեղած քաղաքասրակությունը, օրինակ Դանիել Իոնիսյանը եւ մյուսները, որ չի անում եկեղեցին։ Այսպես վուլգարացված հարցը դնում սոցիալական հարցերով զբաղվում է, բարեգործությամբ զբաղվում է, կրթական հարցերով զբաղվում է, իհարկե զբաղվում է, էլ ինչ մնաց իրավապաշտպանությամբ էլ։ Այսինքն դուք ուզում եք, որ եկեղեցականները ծպտուն չանեն, գնան ամփոփվեն իրենց լեռների այդ վանքերում, մենակ մոմ ծախեն, աղոթեն, պատարակ մատուցեն, դուք էլ երկրեդ ինչ ուզենակ անեք, դա ո՞նց է լինում։ Եկեղեցականները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են եւ սահմանադրությամբ եւ օրենքներով ունեն բոլոր այն իրավունքները, որ ունեն մյուս բոլոր քաղաքացիները։ Մենք պետք է ամփոփենք այս հաղորդումը կարպիս։ Մենք չգիտենք ինչ ընթացք կստանա այս արշավը հայ առաքելական եկեղեցու դեմ, ես վստահ եմ վարչապետը նամակները ստանում արդեն այդ անդամները դիմում են, միգուցե այսօրը սկսվի նրանց կաստինգը, այսինքն այնտեղ հոգու աչքերով պետք է նայեն ով է աղոթե, ով չի աղոթե, ով է պահե կնային Facebook-յան ստատուսները, արդյոք երբևէ ինչ որ բան ասել աշխանության դեմ, եթե ուրեմն հոգու աչքերով կբացահայտվի, որ այդ մարդը քիչ է աղոթե եւ դրան չեն ընդգրկի, այսինքն այդ խումբը կձևավորվի ինչ որ անօրինական գործողությունա բարեկամներ, դրա համար դուք դատվելու եք, այնպես որ հեռու մնացեք։ Գործ չունեք, ժողովուրդ ջան, գործ չունեք։ Դուք կաթոլիկոս ընտրող չեք, հանգիստ մնացեք։ Երևի թե այսքանը եւ սիրելի հայրենակիցներ, կրկին մեր խնդրանքն է, որ միանաք մեր YouTube-ի ալիքին, նաեւ Կարպիս Փաշոյան, Կարպիս հարցեր հաղորդմանը հետևեք, նայեք եւ նաեւ միացեք YouTube-ի ալիքին եւ մի խնդրանք ունենք, որ տարածեք այս եթերները, որովհետեւ ինչքան շատ մարդ դիտի, այնքան շատ մարդ կիրազեկվի այս ամենի վերաբերյալ։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։